կապված, կարծում եմ իմ նշած տարագույն քրեական գործերը եւ ընթացքում գնացող, այսպես ասած, գործընթացները տալիս են եւ իրավական գնահատական եւ պատշիր հետ կապված, ով է մեղավոր եւ ինչ կարող է մեղավոր, այսինքն իրավապահ մարմինների ֆունկցիայի ես ճուզում եմ վերաբերվել։ Ինչ եմ կարել մենք, նշեցի, որ առաջին անգամ ամբողջովին գույքադրվել եմ ակրման ենթակա իրական ծավալները, առաջին անգամ ուսումնասիրվել է սոտկում, նախկինում արկա ոչանվարների և թափանակույտերի ծավալները, և հենց այս պահին է նաև եռաչափ մոդելավորումը իրականացվում, որպեսզի այնտեղ ռեկուտիվացման աշխատանքներ կատարվի, ջրի հոսքի հետ կապված, կառավարման հետ կապված ամենօրյա աշխատանքներ են կատարում, կողակի վերականգնման ծրագիրն են իրականացնում, ինչպես նաև այդ միջազգային գործընթացների հետ կապված, նշեցի արդեն ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ կապված կամ մնացած ինստիտուտներով կապված, նաև վերցրել ենք ուսումնասիրություններ ցանցաբանական տերությունների, թվերի հետ կապված, այսինքն ինչքան կերել են մուծել, ինչքան են աճեցրել, համադրել ենք ֆոսֆորի հետ կապված ծավալները, ինչքան են, և մնացած այս ընթացի գործողությունները, ինչ որ պետք է անենք հիմա որոշ խնդիրներ լուծելու մասով եւ ախտորոշելու ավելի մեծ խնդիրներ։ Բան ապրա, դուք եք մեկ տարվա ընթացքում չեք տեսնում Սևանի վիճակը, որ կարող է դառնալ նման քրիտիկական շեմին, եւ այս ընթացքում ես ինչպես հասկացա, միայն զբաղված եք ախտորոշելով գնահատման մոդելներ, մոդելավորելով գնահատումներ իրականացնելով, թե կոնկրետ մաքրման աշխատանքներ եք իրականացել, անցել եք գործի, ես մաքրման աշխատանքները չի իրականացվել, որովհետև պետք է պարզվել, թե որտեղ պետք է մաքրել եւ ինչ ծավալներով մաքրել։ Իհարկե կարող էին այսպես կոչված դիժուրնի ձևով մրցույթը ամենաառաջինը արել, նախկինում նախանշված հարցերով մաքրումը իրականացնել, սակայն այդ աշխատանքները նաեւ 2013 թվականին նույնպես պետությունը վճարել և որոշակի գործողություններ կատարվել։ Ցանկը նշել եմ կատարված գործողությունների ինչեր կատարվել, բայց նույնիսկ գործողություններ, որոնք անմիջականորեն մեր նախարարության գործառույթների հետ չեն առնչվում, բայց մենք իրականացրել ենք, որտեղ կարծում ենք, որ բոլոր գերատեսչությունները առաջին հերթին նաև մենք ունենք